Բարել ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Այսօր մենք կզրուցենք տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունների մասին եւ մի փոքր ձեզ կծանոթացնեմ ովքեր են թուրքոմանները, որտեղից են եկել, ինչ կապ ունեն հայերի հետ եւ հիմա նրանք որտեղ են։ Նախ առաջինը մի փոքր անդրադառնամ Հայաստանի դեպքերին։ Հայաստանը ժամանել հապգի նախագահ Զասը, կարտուղ ավել ճիշտ։ Ստանիսլավ Զասը նա ներկայացնում է Բելարուսը, որը մեզ թշնամի երկիր է։ Նրա ազգանունից դատելով ասեմ ձեզ որ նա ծնվել է Ուկրաինայի Չեռնիկովի մարսում, բայց իրականում ներկանում է Բելարուս, իսկ ավելի ճիշտ ազգանունից դատելով նա հрья է։ Գումարած դրան որ նա սովորել է Բաքվում ռազմական կրթություն ստացել է եւ ինչպես գիտենք Ալիեվի շատ քիպ մարդն է այնպես որ նրա գալը Հայաստան ոչինչ չի տալու, մես եթե վնաս չտա, օգուտ հաստատ չի տալու։ Իսկ իրականում նա եկել է ուղղակի ցույց տալու համար, որ դեռ հապկ գոյություն ունի։ Չնայած նրան չեն հավատում հապկի բոլոր անդամները այդվում նաեւ Ռուսաստան։ Այսքանը Հայաստանի մասի Հիմա անդրադառնանք Միջինասիայում տեղի ունեցող դեպքերին, որոնց բավական բավական այսօր հետաքրքիր ը հաստերեն ներկայացնում։ Նախ, ինչ է կատարվում Միջինասիայում եւ Ղազախստանում։ Ղազախստանը փորձելով իր, ինչպես միշտ նշել եմ, հաղորդումներով իր հսկա տերածքի վրա շատ քիչ բնակչություն ունենալով, Փորձում է աշխարի տարբեր երկրներում, տարբեր բոլոր հսկայ երկրների այդ խաղեր խաղալ, ինչը կարողանա պահի իր պետությունը։ Նա հասկանում է, որ ի վաղթ է ուշ Ղազախստանը ընդարձվելու է երկրորդ վերաձևմանը։ Առաջինիինչպես նշել է ռուսներն ու Չինացիները, կիսեցին ույղուլյան, վերցրեցին Ջունգարիայով Չինաստանին, մնացածը տվեցին ռուսներին։ Սա երկրորդ անխուսափելի բաժանումն է լինում։ Դրանք մի կողմից Շախմատեր մացել են իրենց եղբայր թուրքերի հետ։ Երկրորդ կողմից նրանց Միջուղը նախագահի գլխավորությամբ պահում է Pro ռուսական ուղղվածություն, այսինքն ռուսների կը պատկեն նրանց։ Երրորդ կողմը, որ նրանց Սերքիստ դուրս է գալիս, որը ամենաստվերային եւ ամենաուժեղ իշխանությունն է ներկայացնում Ղազախստանուն, դա Չինական կողմն է։ Բայանն այն է, որ Չինական կողմը բացի նրանից, որ նա ուղղակի չի մտնում Ղազախստան ձեռքերով դեր, Ղազախստանում ունի ներդրած 164 միլիարդ դոլար, թե ուղղակի չինացիների անուններով, թե օտար մարդկանց անուններով, այդ թվում նաև Ղազախների եւ ռուսների։ Աստ որոշ տվյալների չինացիները Ղազախստանում կառուցում են մի մասը արդեն կառուցել են 55 գործարան, որոնք ամբողջ Չինաստանի թույնը տեղափոխելու են Ղազախստան։ Իս Ղազախստանը ոչինչ չի կարողանում անի, քանի որ մեծ կաշառակերության եւ համատարած փնթի աշխատանքի կառավարիչաշնորհեից երկրում ինչ նստել եմ ես բազմիցս կուրսը 300%-ով գումարի ընկել է եւ անընդհատ շարունակվում է ընկնել։ Այս ժանապարհով բացի ունենալով ներքին հսկա պարտքեր եւ արտաքին հսկա պարտքեր երկիրը չի կարող դիմադրել քինական տնտեսական էքսպանսիային նա արդեն ջուրն է տվել 15 միլիոն հեկտար դա մոտապես Հայաստանի կեսի չափ տարածք տվել է 25-ից 30 տարի արենդայով ճինացիներին, որպես յուղատնտեսական, իսկ ինչպես բոլորս գիտենք, Ղազախստանը շատ մեծ երկիր է, բայց նրա յուղատնտեսական նշանակության հողերը շատ քիչ են, քանի որ ամբողջ է, մի մասը զբաղեցում են անապատներ, միուսա տափաստաններ Ղազախստանի։ Ինչևէ, այս ամբողջից հետո եւ 164 միլիարդ բարձից հետո, որոշվելյուծաբաններ Ղազախներ նույնիսկ սկսել են վագնալ, որ Ղազախստանը սկսելու է բացի բաց ուղակի գումարի դիմաց զիջել տարածքներ, քանի որ նա չի կարող ֆիզիկապես իջիջի մուծել այդքան մեծ գումար, դա 164 միլիարդ միայն Չինաստանի նեղ չհաշված միջազգային բանկի ԱՄՆ-ի եւ այլն, եւ այլն։ ԱՄՆ-ն խաղում է իր հետաքրքիր խաղը։ Աստ<body> ը՝ տակուն գործում են ամերիկյան լաբորատորիաներ, որտեղ պատրաստվում են ղազախ սիմվոլներին, որտեղ՝ հատուկ վերահսկիչ ուժեր, ատոմային զենքի պահպանության համար։ Ի հարցե ճակում Ղազախստանը ունի ատոմային զենք։ Ինչու են ամերիկացիները տվյալ լաբորատորիաները ապահում Ղազախստանի մի շարք քաղաքներում՝ Ակտյուբինսկում եւ այլն։ Ամբողջ եույթյունը նաև որ խորթային միության ժամանակ խորթային հանրապետություններից Ղազախստանը նույնպես ունел ատոմային զենք, որը Ռուսաստանը անկախությունից հետո պայմանագրով Ուկրաինայից, Ղազախստանից եւ Բելոռուսից վերցրեց իր։ Իսկ ըստ որոշ վերլուծաբանների այդ ծրագրերը եւ բավական շատ փաստաթղթեր մնացել են որոնք շատ մեծ գաղտնիք են իրենց մեջ պահանջում պահում եւ ըստ երևույթին ամերիկացիները արդեն հասել են այստեղ իսկ ամերիկացիների մուտքը նաև պայմանավորված է աֆղանստանից իբր թե ամերիկյան հպատակ ժողքերը եւ աֆղանացիները, որոնք չեն կարողանում, պետք է փախնեն այդ երկրից, talent-ների ձեռքից տեղավորել Ղազախստանի borough, մարզերում, իհարկե, բավական գումարի դիմաց Այսինքն դուրս է գալիս Ղազախստանի համար պայքարի ելած բացի բաց Ռուսաստանը, որ հայտարմեկույց չունի Ղազախստան։ Չինաստանը, որը շատ ուժեղ չի հայտարարում մի երկու անգամ է ասել, բայց ավելի շատ գումարային expenser եւ ԱՄՆ որպես հյուր երկիր, որը կարողանում է դնել լաբորատորիաների եւ կարող է ցանկացած պահի ուղղակի ռազմական միջոցով իշխանությունը վերցնել իր ձեռքը, որը մենք բազմիցս տեսել ենք տարբեր երկրներ, ինչպես են Կանդում, Ամերիկացները։ Այս տեսի բանը տիրում Ղազախստանում։ Դե իսկ դրանց մեջ, ե<li>լի եմ գտնում բավական նորմալը, քանի որ բնակչությունը ամենաշատն է, դա Ուզբեկստանն է։ Ուզբեկստանը նույնպես բավական երկար ժամանակ ծույց է տվել, որ ինքը պրոամերիկյան ու ուժ՝ տարածաշրջան եւ ամերիկացիների հետ ավելի շատ է բարեկամություն անում, քան ռուսների, քանի որ նա կամավոր թե հապկիս դուրս եկավ, թե եվրազեսից թե եւ եվ այլն։ Ուզբեկստանը բավական լուրջ տրամադրված է եւ ասել է, ամենաուժեղն է տարածքում, որը կարող է դիմակայել միայնակ թե ռուսներին, թե 탈իբներին։ Ղազախստանի ժողովուրդը վախեցած է մի հետաքրքիր բանից՝ Ամենա վախենալու բանը այն է, որ ուйգորական ինքնավար մարզում Չինաստանում ուйգուրների, մենք արդեն գիտենք մոտ 1 միլիոնի չափ ուйգուրներ Չինացիները բերթ են գցել, քանի որ ուйգուրները ցանկանում են անկախություն, Թուրքերի օկնությամբ, իսկ Չինացիները բնական է իրենց տարածքում ճնշում են турկական քոչվոր ցեղերին։ Նրանց մեջ նաև կան 70-ից 100 հազար Ղազախներ։ Այսինքն Ղազախները թուրքերի ձեռքով ինչպես ես բազում անգամ նշել եմ Ուն أشելյեմ թուրքերի ձեռքով բոլոր թուրքական ազգերը զոհվելու են հանուն Թուրքիայի շահի։ Քանի որ Թուրքիան որոշում է ստեղծել կայսրություն, բայց այդ կայսրությունը չի կարող նա ուղակի ողակի պահել։ Դա ուտոպիա է։ Ողակի իվս մեկ անգամ աշխարհում ինչ կորցանուղ դիրքը զիրկել դիրքը պահելու համար զոհում է թյուրքալեսու ազգերին, որը հաջորդի կներկաստեն։ Image alerts. Այսօր Ադրբեջանից չհայտարարված ճեվով զայն սինամը թերք է ուղարկվել Տաջիկստան եւ Ղազախստան։ Միգուցե եւ դա Ռուսաստանը տեսնում է դերзай չի հանում, բայց այս զենքը հաստատ ուղված չէ, ոչ Հայաստանի դեմ, ոչ էլ 탈իբների դեմ։ Մենք բոլորս հասկանում ենք, որ Թուրքիա Արցախի դիմաց Ադրբեջանից ստանալու է զգսնական շճանում թեզենք հետագա շրջանում կրկին անգամ զոհերի քանակով թանդանոթի միջ դեպի միջինասեի տարածք այսպիսի դեպքեր տիրում են դեռ Ղազախստանում հիմա անցնենք այս զոհերից Եվ աս մի ազգի մասին՝ թուրքոմաններ, ովքեր են նրան։ Երբ որ Կովկասում 14-15-րդ 14 դարում հայտնվել էին քոչվոր թյուրքական, թուրքմենական ցեղերը՝ Караკოյուլի եւ Ակոյուլու, Սպիտակ եւ Սե ոչխալների ցեղերը, նրանք այնքան զստելի, այնքան այնք հետ այնք եմ այնք մնացել։ Ես նշել եմ, որ նրանք անվանվում են աղջիկ տղա կենթանու նման ցեղի անունով, ով Պամեր Սպիտակ ոչխար, Սպիտակ ոչխարից ոչ է եւ Սե ոչխարի։ Նրանք իրար մեջ բազում տարիներ կրվել էին, մի մասը բնակ្រացին Ադրբեջանում, այսօրվա Ադրբեջանում, միューズ մասը բնակ្រացին ավելի հարավ, ավելի հարավ Ուրմիա լճից հարավ հայկական բարսավանդակի հարավային մասում հայկական լեռնաշխարի դեպի ու գնացող նինվե քաղաքի մոտ ադիաբենեի շրջան, այսինքն հյուսիսային Իրաք, եւ տեղավորվեցին հետագայում արդեն քեսաբը, Սիրիայումի քաղաքներ կամ որոնք մտել են պատմական Հայաստանի մեջ, այդ մասերով Սիրիայի հյուսիսային մասում։ Մի խոսքով, թուրքոմանները բնակվում էին Սիրիայում, ինչեվ Սիրիայի պատերազմն ամոտ 2 միլիոն 1.800.000 2 միլիոն բնակվում են Իրանում, մոտ ու 7.800.000 Թուրքիայում են բնակվում, մոտ այդքան էլ, եթե ոչ ավել, բնակվում են պատմական ատրպատական նահանգ, այսինքն թուրքերեն ասած Ադրբեջան, նահանգի տարածքում, Իրանի Ադրբեջան, իսկական ատրպատական ոչ թե այս աղванքի ռուսական Լենինի սարկված արհեստական պետությունը։ Ինչևէ ինչ կատարվեց նրանց հետ 2011 թվականին այս ազգերը որոնք բավական մեծ քանակությune իներկայացվում իրօք շատ մեծ նրանք բոլորը միասին մի քանի միլիոն են մոտապես 5-6 միլիոնի չէ Էրդողանը նրանց խոստանում է տալ պետություն Հյուսիսային Սիրիայի տարածքում եւ բոլորին նրանց ը մտքա փոխելով գումարով եւ այլն ստիպում է մտնել terroristakan խմբավորումների մեջ որպիսի պայքարեն Bashar al-Assad-ի իշխանության դեմ եւ հյուսիսում ստեղծվի թուրքական թուրքոմանական պետություն սակայն ինչպես խաղի կանոնները ցույց տվեց թուրքոմանական պետություն այդպես է չստեղծվեց ու չի ստեղծվելու Իսկ 6 միլիոն թուրքոմանների մի մասը կոտորվել են պատերազմներում, մի մասը փախել են, մի մասը Եվրոպայում է, մի մասը, չգիտեմ, Թուրքիայում է եւ այլն աշխարհով 1 սփռվել են։ Այսօր ռեալ is Սիրիայի տարածքում ապրող թուրքոմանների թիվը 2 միլիոնից իջել մինչ է մինչե 60-ից 70 հազար։ Սա Թուրքիայի օգնիչամ հետևանքն է իսկ Իրաքում թուրքոմանների խանակը Լրիվ կտրուկ նվազել է։ Սկզբում տեղափոխվել են նրանք Իրաքի քրդստան ինքնավար միություն, որտեղ ցանկանում էին Թուրքիայի օկնությամբ ստանալ ինքնավարության ինչ որ իրավունքներ, բայց քրդական կառավարությունը տեղի խորամանկ հայլարեց։ Քանի որ քրդական ինքնավարությունում ապրում են 10 հազար հայ, իսկ նրանք փորձելով ընդունել դեմոկրատ օրենքներ, պետական լեզուն ընդունեցին քրդերենը, արաբերենը եւ հայերենը։ Երորդ լեզուն հայերեն, դա ֆիկտիվ ծավե։ Իսկ այդ 10000 հայից ուղակի դնում են պետպաշտոնյաներ, որը պիսի ծույցտամ որ թուրքեր չէ։ Երորդ ազգա հայերենը չնայած LM կրտնում հայերի քանակն ու նրանց զբաղեցած պաշտոնները բոլորը ֆիկտիվ են, որտեղ 6 միլիոն քրդի եւ այլ ազգերի մեջ 10000 հայը ոչինչ չի ստեղծում, բոլորը սա հաշկանում են։ Թուրքոմանները terroristական ճոկատները մասնակցեցին Արցախի բռնազավթване Թուրքիայի կողմից այս վերջի 2020 թվականի պատերազմում, բոլոր դաշանություններ զինվորներին անཐամա հատել է, կաշի հանել է եւ այլն, չեմ ուզում ճաշան բաները խոսեմ, բոլորը կատարվել են հենց թուրքոման terroristների, ավելի շատ թուրքոման, նրանք ասում են Սիրիայի արաբ, բայց իրականում մեծ մասը թուրքոման են։ Ազգությամբ թուրք քոչվորցեր, նրանց ձեռքով։ Հիմա որտեղ են դրանք, ոչ մեկ ցանց չի հանում։ Ըստ երևույթին շտով ասել եմ, նրանց կտեսնենք կամ Ռուսաստանում, Չեչնիայում, կամ նրանց կտեսնենք Միջին Ասիայում։ Իսկ Էրդողանի տված նրանց օկնությունը, օկնությունը վերածվեց այդպիսի բանի։ Թուրքոման ազգ այսօր տարածաշրջանում ապրող ուղագի գոյություն ունի։ Զոհեց թնդամոթի միս, որտպեսի Թուրքիան կարողանա գոյատևել իր տականք գործերի մեջ։ Հաջորդը Ադրբեջանն է եւ Միջին Ասիայի Թուրքերը։ Ասլեն ու կտեսնեն հաջորդիվ կկատարվի այ։ Այսօր այսքանը կշարունակենք վաղը առողջ եք եղեք։